Գորիս համայնքի ղեկավարի ընտրություններին ընդառաջ թիվ 37 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում տեղի ունեցավ հերթական նիստ։ Հաստատվեց նախագահի եւ քարտուղարի պաշտոնները 9 ընտրատեղամասերում։ Մինչայժմ բոլոր աշխատանքներն ընթանում են բնականոն հունով, ընդգծեց հանձնաժողովի նախագահ Արմեն Ստեփանյանը։ Հանձնաժողովի նախագահն անդրադարձավ նաեւ վերջին շրջանում շահարկվող թեկնածուների կողմից նախընտրական քարոշչություն կազմակերպելու հարցին, շեշտելով, որ փաստերի առկայության պարագայում հանձնաժողովը պատրաստ է անդրաժեշտ միջոցներ ձեռնարկել, մինչև անգամ թեկնածուի գրանցում մանվավեր ճանաչելու համար։ Եթե կա քարոզարշավի մասին որևէ դեպքի մասին փաստ, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը պատրաստ է միշտ նման փաստերը քննարկելու և համապատասխան որոշումներ վերստանալու, ընդհանուր մինչև դատարան դիմել թեկնածուի գրանցումը մանվավեր ճանաչելու։ 4 թեկնածուներից ոչ մեկը մինչ օրս ինքնաբացարկ չի հայտնել։ Ինքնաբացարկի դիմում չի հայտարարվել որևէ տեղի համար։ Նախնական ընտրացուցակները վաղուց են փակված ընտրատեղամասերում։ Մինչ ընտրությունները բոլոր քաղաքացիները կարող են ճշտել իրենց տվյալները, անդրաժեշտության դեպքում դիմել լիազոր մարմնին։ Ընտրացուցակների հետ կապված նախնական ցուցակները կախված են տեղամասերում։ Ընտրողները կարող են ծանոթանալ, ինչև այժմ մեզ չեն դիմել, բայց դիմելու դեպքում մենք ուղարկում ենք լիազոր մարմնին, այսինքն անձնագրային դաշին, տվյալները ճշտելու նպատակ։ Նախնական տվյալների համաձայն Գորիս համայնքի ղեկավարի ընտրություններին կմասնակցի 16,004 քաղաքացի։